մարզումն էին ճիշտ ասած շատ են կարոտել ու շատ լավ sense կարոտած ինտենսիվությամբ մարզվում ենք։ Մարզումը մեր վիճակը էս գնալքն դա, որտեղ արդեն 23-ից պարապում ենք, որ լավ տարաբերնվածության մարզումն են անցկացնում։ Կարծում թիմ վիճակը լավ է։ Վերջին շաբաթը ամենուր սպասում ենք ինչ-որ հայտարարության, որ օֆիցիալ արդեն լինի, և երեք արդեն ասեցին, որ ամսի 23-ից վերսում առաջությունում, մեր խաղը ամսի 25-ին առաջի, շատ ենք սպասել ու շատ լավ որ վերսումա, ափսոս է որ ճիշտ այդ սկզբնական ձեր առանց երկրորդ կրպագու լինելու, բայց ամենայն դեպս լավ որ սկսում ենք։ Ընկերական խաղերը պետք էր, երեք հատ պետք անցկացնեինք, ափսոս որ երկրորդ խաղը չեղարկվեց, բայց ոչինչ, ինձ թվում է մենք այս երեք ընկերական խաղով լավ կպատրաստվենք և պատրաստ կլինենք արդեն առաջին խաղին առաջացան։